կարծիքով Հայաստանն ապրիլյան պատերազմում հաղթել է, թե պարտվել։ Հաղթել է։ Ես ծառայող եմ եղել ու ես գիտեմ, որ հաղթել է ու հաղթում է։ Միշտ էլ հաղթած է Հայաստանը, բայց ոչ ղեկավարությունը։ Հաղթել ենք։ Իհարկե հաղթել ենք, ոչինչ, տենց էլ ա լինի։ Հաղթել ենք։ Որ չկարողացան մտնեն, իհարկե հաղթել ենք։ Իսկ մնացածը պարզ է։ Չգիտեմ, ես այդ գործ չեմ պատերազմի հետ։ Հա, հաղթել է։ Հաղթել ենք։ Միանշանակ այդքան զոհ են տվել ախմախները, մենք հաղթել ենք։ Այն 4 օրվան, հա, հաղթել է, բա ինչ արել։ Հաղթել է։ Իսկ մնացածը արդեն չէ։ Պատերազմը հաղթել է։ Առաջի պատերազմը, որ Գորբաչովը սա որսորդականն է հրացանները լավակից, էլի մերոնք տարտակ ձեռով հաղթել են։ Վերջ։ Ձեր կարծիքով Հայաստանն ապրիլյան պատերազմում հաղթել է, թե պարտվել։ Քառօրյայի մասին է խոսքը։ Հասկանում եմ, դժվարանում եմ ասել։ Կարծում եմ պարտվել ենք։ Կարծում եմ պարտվել ենք եւ այն ժամանակ, եւ հաջորդ պատերազմում։ Բայց պատերազմը շարունակվում է, վերջի չի։ Հաղթել է։ Ինչ ասեմ։ Հաղթել է, բայց Չեմ կարող ասեմ։ Եթե վերցնենք ճիշտը զորքի նկատմամբ զորքը հաղթել է, բայց եթե վերցնենք ղեկավարի կողմից պարտվել են իրենք։ Ոչ հաղթել, ոչ այնուամենայնիվ հանգստություն բերեց ազգիս համար, բայց հաղթանակը, բայց զոհերը որ կան, չես կարող ասել հաղթել են թե պարտվել են, բայց որ երկիրս գնում է դեպի անդունդ, դրանում ոչ մի խոսք։ Ինչքան շուտ էս կառավարությունից հրաժարվել, այնքան մեծ հաջողություններ, բալիկ չէ։ Երկու միտք ունի, եւ հաղթել ենք, եւ պարտվել։